Ողջույն հարգելի ռադիոլսողներ, Արցախի հանրային ռադիոյի եթերում տեխնոդար հաղորդումն է, ստուդիայում աշխատում է Մարգարիտ Աղուշունցը։ Ռադիոլսող բարեկամներ, հաղորդման այսօր հյուրընկալել ենք Վիկիմեդիա հասարակական կազմակերպության Ստեփանակերտի Վիկի ակումբի համահիմնադիր եւ համակարգող Իրինա Սաֆարյանին։ Կլսեք նրա հետ մեր զրույցը, թողարկման վերջում կտեղեկանանք նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների եւ գիտության աշխարհի նորություններին։ Ինչպիսին ներ անցած տարին Արցախի վիկիականների համար, ինչ ակնկալիքներ ունեն 2020 թվականից, ամենը զրույցում։ Ողջույն Իրինա, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնուն, թող այս տարին լինի խաղաղության, առողջության, երջանկության, նորանոր ձեռքբերումների տարի։ Ինչպիսին էր 2019 վիկի ակումբի համար, ինչ տվեց այն ակումբին։ Ողջույն, շնորհավոր, բոլորիս համար ամենակարևորը խաղաղության տարի լինի եւ նոր նվաճումների ինչու՞ չնաեւ։ 2019 թվականը կոնկրետ Ստեփանակերտի վիկի ակումբ մի համար բավականին բեղմնավոր էր, որովհետև ունեցանք տարբեր ծրագրեր, տարբեր նպատակներ, որոնք շատ թե քիչ պլանավորվածի պես կարողացանք իրականացնել։ Կարող եմ ասել, որ առաջին նվաճումներից մեկը հենց Ստեփանակերտի Վիկի ակումբը Վիկիմանիայի ներկայացնելն էր։ Ներկայացվեց Ստեփանակերտի Վիկի ակումբը, ներկայացվեց Արցախը, այն աշխատանքները, որոնք կատարվում էին այս տարիների ընթացքում, եւ դա բավականին լավ է բոլորիս համար, այսինքն թե ակումբի, թե Արցախի եւ թե նաեւ ինձ։ 2019-ին մենք մասնակցեցինք Վիկին սիրում է հուշարձաններ ֆոտոմրցույթին, որին մասնակցում աշխարհում բոլոր Վիկիպեդիա խմբագրողները եւ ոչ միայն լուսանկարում են տարբեր հուշարձաններ, հիմնականում այն հուշարձանները, որոնք վնասված են կամ ինչ որ սպառնալիքի տակ է գտնվում, եւ դրանով իսկ ուշադրության են հրավիրում բոլոր այն մարդկանց, ովքեր պատասխանատու են տվյալ հուշարձանների համար, ովքեր պետք է հետևական լինեն, որպեսզի տվյալ հուշարձանները պահպանվեն եւ ոչ մի կերպ չանհետանան։ Այդ ծրագրի շրջանակներում եղանք շրջանում, մի շարք գյուղերում, եւ լուսանկարեցինք մի շարք եկեղեցիներ, խաչքարեր, հետարքրքիր պատմամշակութային վայրեր, ինչու՞ չէ նաեւ տեղում իմացանք դրանց պատմությունը, տեղի գյուղացիներից ճշտեցինք, եւ այդ լուսանկարները բեռնվեցին հենց Վիկիպահես լուսանկարների, որտեղից արդեն կկարողանանք օգտվել թե մենք, թե մյուսները, ովքերը կփորձեն հոդվածներ գրել տվյալ հուշարձանների մասին։ Այդ ֆոտոմրցույթի մասնակցեցինք, եւ որը շատ կարեւոր էր բոլորիս համար, եւ կարեւոր էր այն առումով, որ այս անգամ արդեն ավելի շատ համախմբված էինք եւ փորձեցինք ավելի մեծ թիմով ներգրաված լինենք այս աշխատանքներին։ Եվ վերջին ծրագրերից, նախագիծներից մեկը այն էր, որ մասնակցեցինք Վիկիմարզիչների դասընթացներին, որը կազմակերպվեց հենց անցյալ ամիս Ծաղկաձորում, որի ընթացքում ավելի շատ ուշադրության հրավիրվեցին արդեն իսկ Վիկի խմբագիրները, պատրաստվում էին ոչ թե որպես Վիկի խմբագիր, այլ որպես Վիկիմարզիչ, որպես հետագայում կարողանան արդեն իրենց շրջաններում, իրենց գյուղերում ստեղծեն վիկի ակումբներ եւ այսպիսով վիկի շարժումը ավելի տարածեն, ավելի լայնացնեն Հայաստանում, Արցախում։ Արցախից ունենք 5 մասնակից, որոնք ընտրվել էին խմբագրման ակտիվությամբ եւ խմբագրումների քանակով։ Ստեփանակերտի վիկի ակումբից ուրեմն մասնակցեցին մի շարք ակտիվ խմբագիրներ, որոնց թվում էր նաեւ Աշոտը, Օլեսյան, Գոհարը, Դավիթը ու Ռուբենը, քանի որ դրանից հետո արդեն տոնական դրամատրություն էր տիրում եւ տոնել են մոտեցել, բնականաբար մենք չենք հասցրել ոչ մի բան անել այս ընթացքում։ 2019 թվականին նաեւ շատ կարեւոր միջոցառում, այսպես ասեմ, կարեւոր ծրագրերի նախագծերից մեկը եղան Վիկիճամբարները, քանի որ ունեցանք ամառային Վիկիճամբար եւ աշնանային Վիկիճամբարներ, որոնց ընթացքում բնականաբար երեխաները և վայելում են ճամբարում տիրող մտնոլորտը և ամեն ինչ ինչ կապված ամառային ճամբարների հետ, ինչպես նաև սովորական ճամբարներից դրանք տարբերվում են նրանով, որ շատ ավելի ակտիվ սկսում են խմբագրել և տիրապետում են այն բոլոր գործիքներին, որոնք միգուցե նաև ակումբներում նրանք չգիտեին կամ իրենց իսկ հասակակիցների հետ խմբագրելով արդեն կարողանում են ինչ-որ նորություններ բացահայտել, եթե ժամանցային և ուսուցողական ճամբար հաճելին համատեղում են օգտակարի հետ, և սա այն դեպքն է, երբ մեկ-մեկ լինում են նույնիսկ ճամբարից գալիս են, այնպիսի բաների են տիրապետում, որ նույնիսկ ես տեղյակ չէի։ Դա ինձ միանշանակ ուրախացնում է, որովհետև հենց դրա համար է կազմակերպում այդ ամենը, որպեսզի ինչու՞ չէ նաև թող մի գլուխ էլ բարձր լինեն եւ ավելի տեղեկացված լինեն այդ ամենից։ 2019-ին ունեցաք նոր մասնակիցներ։ 2019-ին ունեցանք այնպիսի խմբագիրներ, որոնք հենց առաջին իսկ եկածորվանից կարողացան ակտիվություն դրսեւորել եւ արդից օգտվելու ասել
ասել, որ տվյալ վիկիճամբարներում կարող են մասնակցել բոլորը, պարզապես պետք է նախորոք գան վիկիակում, գրանցվեն, անկախ նրանից դա կլինի Ստեփանակերտի վիկիակում, Բոտտողի, թե Քարվաճարի, Հայաստանում, Հայաստանի բոլոր մարզերում գոյություն ունեցող վիկիակումներում, պետք է պարզապես լինեն գրանցված, խմբագրեն ակտիվ և ստանան այդ հնարավորությունը գնալ և մասնակցել Ծաղկաձորում տասօրյա ճամբարներին, դա մի անգամ համարն է լինում, աշնանը, ինչպես նաև ձմռանը, կախված նաև տարիներից և ծրագրերից։ Ինչ սպասելիքներ ունեք 2020-ից, ինչ ծրագրեր են նախատեսվում իրագործել։ 2020-ը պետք է շատ արդյունավետ տարի լինի կոնկրետ մեր ակումբի համար, քանի որ ունենք մի քանի, այսպես ասենք, կարևոր նպատակներ եւ ծրագրեր, որոնք առնվազն առաջկա կես տարվա ընթացքում պետք է իրագործենք։ Դեռ չեմ ցանկանում ինչ-որ բան նշել, թե ինչ ենք պլանավորում անել, քանի որ առհասարակ սիրում եմ միշտ արդյունքը գրանցել, նոր արդեն խոսել դրա մասին։ Բայց վստահաբար կարող եմ ասել, որ այն ինչ պլանավորել ենք, շատ կարևոր կլինի և շատ օգտակար կլինի թե ակումբականների համար և թե ընդհանուր Արցախի համար։ Ձեր գործերին հաջողություն, կանդրադառնանք մեր հաղորդումներում ձեր հաջողություններին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես հաջողություն։ Արգելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, տաղավարում հյուրընկալել ենք Ստեփանակերտի Վիկի ակումբի համահիմնադիր և համակարգող Իրինա Սաֆարյանին։Հաղորդման այս հատվածում առաջարկում ենք լսել տեղեկատվական տեխնոլոգիաների և գիտության աշխարհի նորություններ։ Հունվարի 25-ին Հայաստանում առաջին անգամ կանցկացվի խաղերի ստեղծմանը նվիրված GCON 2020 համաժողովը։ Չնայած որ աշխարհում նման միջոցառումները սովորական են եւ արդեն գոյություն ունեն 30 տարուց ավելի, Հայաստանում սա աննախադեպ միջոցառում է։ GCON 2020-ի նպատակն է մեկ հարկի տակ միավորել հայ խաղաստեղծների ամբողջ համայնքը, հանդիսանալ շփման, համագործակցության ու գիտելիքի փոխանակման նոր եւ արդյունավետ հարթակ։ Համաժողովի համակազմակերպիչներն են Նոր Games-ը և Ձեռներեցության և Նորարարական տեխնոլոգիաների կենտրոնը։ GCON-ի ընթացքում կազմակերպվելու են ելույթներ և պանելային քննարկումներ հայ խաղաստեղծների մասնակցությամբ։ Խաղերի ստեղծման մասնագետները, ովքեր ցանկանում են ելույթով հանդես գալ GCON 2020-ի ընթացքում, պետք է լրացնեն հայտ և ստանան հաստատուն կազմակերպիչների կողմից։ Համաժողով կազմակերպելու միտքը ծագել է խաղաստեղծների համայնքի հետ քննարկումների արդյունքում։ 2019 թվականին հայ խաղաստեղծների ասոցիացիայի շրջանակներում բազմաթիվ հանդիպումներ են կազմակերպել։ Քննարկումների ընթացքում բազմիցս բարձրացվել է նման հարց, զգացվել է նման հարթակի կարիք եւ որոշեցինք, որ Հայաստանում խաղերի ստեղծմանը նվիրված ամենամեծ միջոցառումից Global Game Jam Armenia 2020-ից մոտ 1 շաբաթ առաջ շատ հարմար կլինի կազմակերպել կոնֆերանս, որը եւս մեկ առիթ կհանդիսանա հանդիպման եւ գիտելիքների փոխանակման համար։ Մյուս կողմից դա կնպաստի Global Game Jam Armenia խաղերի ստեղծման ամենամյա հակաթոնին, մասնավորապես կբարձրացնի մասնակիցների ինքնավստահությունը եւ ստեղծվելիք խաղերի որակը, նշել է Նոր Games-ի հիմնադիր, GCON-ի և GGJ-ի համակազմակերպիչ Նարեկ Աղեկյանը։ Համաժողովի մասնակցությունը անվճար է։ Մասաչուսեցի տեխնոլոգիական ինստիտուտի պրոֆեսոր Արեկ Դանագուլյանը և նրա գիտախումբը ԱՄՆ-ում անցկացվող ամենամյա մրցույթում արժանացել են Arms Control Person of the Year մրցանակին, որը շնորհում է Զենքի վերահսկման ասոցիացիան։ Ինչպես տեղեկացնում է Ասպարեզը, Դարանգուլյանն ու նրա թիմն այս մրցանակաբաշխությանն առաջադրվել էին նեյտրոնային ճառագայթների միջոցով միջուկային զինաթափման ստուգման նորարար գործընթացի մշակման համար։ Այս մրցանակը ցույց է տալիս, որ հասարակությունը տեսնում է և գնահատում գիտության կարևորությունը մեր երեխաների անվտանգ և խաղաղ ապագայի ստեղծման համար, ինչպես նաև հայ գիտնականների ավանդն այս կարևորագույն գործում, ասել է Դարանգուլյանը։ Դարանգուլյանը ծնվել է Հայաստանում, սակայն ընտանիքի հետ տեղափոխվել է ԱՄՆ։ Նա առաջին հայն է, որ առաջադրվել է այդ մրցանակին։ Այ
Այսօրվանից Microsoft ընկերությունը դադարեցնելու է Windows 7-ի աջակցությունը։ Այս համակարգի կառավարման ներքո համակարգիչները չեն դադարի աշխատել, սակայն Microsoft-ը կդադարեցնի դրա համար թարմացումներ թողարկել, անվտանգության համակարգին վերաբերող նորություններ եւ տեխնիկական աջակցություն չի դրամադրի, գրում է novinitech.com-ը։ Այդ պատճառով Microsoft-ը խորհուրդ է տալիս համակարգիչներում թարմացնել Windows 10-ը համակարգը։ Մինչ այդ ընկերությունը օգտատերերին հորդորում է չմոռանալ վերապահել անձնական ֆայլերն ու լուսանկարները, թեև ինչպես գրում է աղբյուրը, Windows 7-ից Windows 10-ի անվճար անցնել հնարավոր չէ։ Այս տարբերակը հասանելի էր մինչև 2016 թվականը։ Twitter-ում հայտարարել են նոր գործառույթի մասին, որը թույլ կտա վերահսկել, թե ով կարող է պատասխանել օգտատիրոջ Twitter-յան գրառումներին։ Այս մասին գրում է TouchCrunch-ը։ Ես ամենամյա տեխնիկական համաժողովի ժամանակ հայտնի է դարձել նոր գործառույթի մասին։ Ընկերության աշխատակիցների համաձայն նորույթը կոչված է օգնել մարդկանց իրենց անվտանգ զգալ, տրամադրելով ավելի շատ վերահսկողություն։ Սոցցանցի օգտատերերը կկարողանան սահմանափակել մեկնաբանությունների քանակը, ընտրելով կարգավորումներից մեկը Global Group Panel կամ Statement։ Առաջին տարբերակը թույլ կտա մեկնաբանություններ անել սոցցանցի բոլոր օգտատերերին, իսկ Group տարբերակը նրանց, ովքեր բաժանորդագրվել են օգտատիրոջը։ Panel-ը ենթադրում է անհատական ընտրություն, իսկ Statement-ը կփակի մեկնաբանությունները։ Չինաստանում գործարկվել է աշխարհում ամենաարագընթաց ինքնակառավարվող գնացքը, որը կապում է մայրաքաղաք Պեկինն ու Չժանցիակաո քաղաքը։ Ինչպես նշում է The Guardian-ը, փոխադրամիջոցը կարող է առավելագույնը 350 կիլոմետր ժամարագություն զարգացնել։ Գնացքը գործարկվել է Պեկինում ձմեռային օլիմպիական խաղերի մեկնարկին ընթառաջ։ Այն հնարավորություն կտա կրճատել երկու քաղաքների միջև ուղևորության տևողությունը 3-ից հասցնելով 1 ժամի։ Հայտնի է, որ մրցումների մեծ մասը անցկացվելու է հենց Չժանցիակոյում։ Ինչ վերաբերում է գնացքի խցիկներին, ապա դրանք ընդարձակ են հարմարավետ համալրված 5G touchscreen control panel-ներով, խելացի լուսավորմամբ, իրական ժամանակի զգացողության բանվտանգության հազարավոր զգայակներով, դիմաճանաչողական տեխնոլոգիայով, ինչպես նաև ռոբոտներով։ Ամերիկյան Amazon ընկերությունը ազատել է իր աշխատակիցներից 4-ին, որոնք հետևում էին հաճախորդներին իրենց տներում տեղադրված Ring վերահսկման տեսախցիկների միջոցով։ Ինչպես հայտնում է կորեսպոնդենտը, ԱՄՆ իրավապահներին հետաքրքրել է համացանցային ֆորումներում հայտնված տեղեկությունը։ Այնտեղ օգտատերերը բողոքում էին, որ հաքերները կոտրել են իրենց Ring տեսախցիկները։ Ոստիկանություն ամերիկյան հսկայից մանրամասն հաշվետվություն է պահանջել տեսախցիկների տվյալների օգտագործման վերաբերյալ։ Տվյալները հայտնվել են համացանցում և պարզվել է, որ վերջին 4 տարում ընկերությունը ստիպված է եղել ազատել 4 աշխատակցի, որոնց մեղադրել են հաճախորդների տեսախցիկներին ունեցած հասանելիությունը չարաշահելու մեջ։ Միևնույն ժամանակ Amazon-ից հերքում են, որ Ring տեսախցիկները հաքերային հարձակման են ենթարկվել երրորդ անձանց կողմից։ Ճապոնական Panasonic ընկերությունը ներկայացրել է աշխարհում առաջին HDR վիրտուալ իրականության ակնոցը։ Նորույթը ներկայացվել է ամենամյա KES տեխնոլոգիական ցուցահանդեսի շրջանակում։ Նոր տեխնոլոգիան կրողին հնարավորություն է տալիս կոնտեկտն ավելի վառ գույների մեջ եւ ավելի բարձր լուսավորության պայմաններում դիտել։ Ճապոնացի մասնագետների համաձայն իրենք ամեն ինչ արել են, որպեսզի նորույթն օգտագործողի մոտ սովորական ակնոց կրելու տպավորություն ստեղծի, լինի թեթև եւ հարմարավետ։ Սովորական վիրտուալ իրականության ակնոցը շատ ավելի մեծ են եւ ծանր, դրանք ծածկում են մարդու դեմքի կեսը։ Panasonic-ի ներկայացրած նորույթը համալրված է որակյալ ականջակալներով, որոնք ապահովում են անթերի ձայն։ XDA Developers-ի գլխավոր խմբագիր Max Weinbach-ը ցուցադրել է Samsung Galaxy S20 Plus 5G լուսանկարները։ Սմարթֆոնի հետին հատվածում տեղադրված է հիմնական տեսախցիկ քառակի մոդուլով, ինչպես նաև երևում է լուսարձակիչը և բարձրախոսը։ Ըստ նախնական տվյալների, նորույթը ապահովում է տեսանյութերի որակյալ ձայն, շնորհիվ բարձրախոսերի։ Սմարթֆոնի դիմային հատվածն ունի փոքր շրջանակներ, իսկ էկրանի փոքրիկ կտրվածքը նախատեսված է սելֆիի տեսախցիկ համար։ Տեխնոդար հաղորդաշարի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Հաղորդման հեղինակ եւ առող Մարգարիտ Աղուշունց, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան, մոնտաժը Դարիկ Օսկանյանի, կհանդիպենք։